Իրադարձություններ, որոնք երբեմն վրիպում են մեր տեսադաշտից, տեղեկություններ, որոնք կորչում են հարահոսում, գործընթացներ, որոնք զարգանում են կուլիսներում, այն ինչի մասին քիչ է խոսվում, մենք կխոսենք ըստ էության։ Բարի օր։ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը հաղթանակի օրը հայկական օկուպացված Շուշիում հերթական հիստերիկան է սարքել, սպառնալիքներ տեղալով ոչ միայն Հայաստանի և հայերի, այլև Իրանի և Հայաստանի իր ձևակերպմամբ որոշ հովանավորների հասցեին, նրանց դեմ ընդհուպ բանակ հանելու սպառնալիքով։ Ալիևը Շուշիում հայտարարել է նաև, որ ռուս խաղապահները Արցախում տեղակայված են ժամանակավորապես և կոնկրետ ժամկետը նշված է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ։ Իսկ ինչ է իրականում գրված նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստում։ Այդտեղ նշված է, որ խաղապահները տեղակայվում են հնգամյա ժամկետով, այսինքն մինչև 2025 թվականը, իսկ ժամկետի երկարաձգումը կախված է կողմերի համաձայնությունից։ Խաղապահների մնալու ժամանակահատվածը մեխանիկորեն երկարաձգվում է ևս 5 տարով, եթե կողմերից որևէ մեկը ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի տվյալ դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ Ադրբեջանская республика и республика Армения останавливаются на занятых ими позициях. Вдоль линии соприкосновения в Нагорном Карабахе и вдоль коридора, соединяющего Нагорный Карабах с Республикой Армения, развертывается миротворческий контингент Российской Федерации. Թեև խաղապահ կոնտինգենտի ժամկետի սպառմանը կա դեռևս մոտ 3 տարի ժամանակ, իսկ ինքնաբերաբար երկարաձգման ժամկետին 2.5 տարի, այդուհանդերձ կասկած չկա, որ դրա մասին պետք է մտածել այսօր։ Միաժամանակ պետք է թերևս արձանագրել, սակայն, որ հարցը ֆորմալ իմաստով է Ռուսաստան-Հայաստան-Ադրբեջան տիրույթում, իսկ գործնական առումով այն գտնվում է աշխարհաքաղաքական ավելի բարձր հարթության վրա և դրանում վճռորոշ նշանակություն ունենալու է Ռուսաստան-ԱՄՆ, Ռուսաստան-Թուրքիա, Իրան-Ռուսաստան հարաբերությունների եռանկյունին։ Այնինչ այսօր հայտարարում է Ալիևը, գերազանցապես ներքին սպառման համար է, թեև նա անշուշտ փորձելու է խաղալ իմ հիշատակած եռանկյունում և քաղել առավելագույնը, թե ռուս խաղապաններին թողնելու, թե հեռացնելու պարագայում։ Հայաստանը տվել է հակառակ ազդակ, որ պատրաստ է համաձայնել ռուս խաղապահների անգամ անվերջնաժամկետ տեղակայմանը։ Երևանն այդ մասին այդ հարցը բարձրացրեց Սոչի հանդիպումից առաջ, որտեղ սակայն, ինչպես և սպասելի էր, չեղավ դրա շուրջ համաձայնություն։ Մենք նաև առաջարկեցինք, որ հենց Սոչիում տեղում որոշում կայացվի Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսաստանցի խաղապահների մանդատը երկարացնել տարբերակներ անորոշ ժամանակով, 20 տարով, 15 տարով, 5 տարով և այլն։ Պետք է ասեմ, որ ինչպես արդեն ակնհայտ է բոլորիդ համար այդ առաջարկը չընդունվեց։ Երևանի այդ հրապարակային հարցադրման բուն նպատակը թերևս ցույց տալն է, որ Հայաստանը որևէ այլընտրանքային ուղղությամբ աշխատում է ոչ թե ռուսական ներկայությունը փոխարինելու, այլ ռուսական ներկայությունը չերկարաձգելու դեպքում այլընտրանք ունենալու համար։ Ամբողջ հարցը այն է, սակայն, որ գոնե առայժմ չկա շոշափելի այլընտրանքի վերաբերյալ որևէ առաջարկ կամ ուժ, որը պատրաստ է ստանձնել Արցախի հայության սուբյեկտային անվտանգության պատասխանատվությունը կամ առաջարկել դրա ապահովման գործունակ և կենսունակ միջազգային հուսալի մեխանիզմ։ Առողջ եղեք։